Я видеоблогер Асад Улай. Я из Азербайджана. Ну, блоги мне много знают из нашей страны. Ադրբեջանցի Աթա Աբդուլլաևի Միլանի հայկական եկեղեցում հայտնվելն ու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հարց ու պատասխանը շոյել է ադրբեջանցիների մի մասի ազգային ինքնասիրությունը, ուստի գովերգում էին նրան դուխի ու Հայաստանի վարչապետին նեղը գցելու համար։ Այն որ նա ոչ բլոգեր է և ոչ էլ լրագրող, պատկերավոր ներկայացնում է ադրբեջանական կանալ 13-ի հաղորդավարը։ Բլոգեր, ժուրնալիստ, իջտիմայ ֆեալ, ստուդենտ, կամսամոլ։ Այդուհանդերձ, հատկապես Facebook-ի ադրբեջանական տիրույթում Աթա Աբդուլլաևին խստորեն քննադատում էին։ Facebook-յան օգտատերերից մեկը Աթա Աբդուլլաևին ծաղրացու է անվանել, որը լրագրությունից ոչինչ չի հասկանում եւ իշխանություններին խորհուրդ է տվել ուղարկել այնպիսի մեկին, որ գոնե կարողանար ճիշտ հարց տալ։ Արդյունքն այն է, որ Ադրբեջանում դիվանագետ չկա, թե լինի Աթայի նման փողոցի երեխեքը հրապարակ չեն գա, Facebook-ում գրել է մի ադրբեջանցի։ Մեկ այլ ադրբեջանցու կարծիքով Աթա Աբդուլլաևը ադրբեջանական իշխանության հայելին է։ Ադրբեջանի ինդիմադիր ժողովրդական ճակատ կուսակցության հարող Facebook-յան մի օգտատեր էլ գրել է։ Նայեցի Նիկոլ Փաշինյանի եւ Աթա Աբդուլլաևի հայտնի հանդիպումը, հայկական մամուլն ուսումնասիրում եւ հրապարակում է, թե Աթան Ադրբեջանի քաղաքականության մեջ ինչ տեղ ու դեր ունի։ Իսկ ահա Ալի Հասանովի մամուլը Աբդուլլաևին հերոսացնում է։ Ադրբեջանի ավտորիտար ռեժիմի նոր դեմքը Աթա Աբդուլլաևն է, իսկ Հայաստանը ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը։ Իսկապես, ադրբեջանական աղբյուրների ուսումնասիրությունը հնարավորություն է տալիս հասկանալու, թե ով է Աթա Շմականվամբ Աթա Աբդուլլաևը։ Աբդուլլաևն իր կարիերան սկսել է որպես ադրբեջանի շրջաններից մեկի ոստիկանության պետի ընտանիքի վարորդ, այնուհետև նրան հովանավորության տակ է վերցել Բելերե Յուբովը, ադրբեջանի հատուկ պետական պաշտպանության ծառայության պետի առաջին տեղակալն ու ադրբեջանի նախագահի անվտանգության ծառայության պետը։ 2008-ին խարդախության ու գողության համար հարկադիր աշխատանքի դատապարտվելը խոչընդոտ չի դարձել Աթաշի հետագա կարիերայի համար, իսկ ահա վերջին տարիներին հայտնի է որպես ընդդիմության ցույցեր ցրող եւ որ ամենակարևորն է, նա ունի դիվանագիտական ազնագիր եւ ըստ տարածված լուրերի նաեւ մի քանի սննդի օբյեկտներ Բաքվում։ Աթա Աբդուլլաևը ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ջերմեռան պաշտպանն ու գովերգողն է։ Facebook-ում ամիսներ առաջ նա գրել է. «Աստված պահապան մեր ադրբեջանին ու մեր նախագահին»։ Ընդ որում, սոցիալական ցանցերում նրա անունը կապում են Իլհամ Ալիևի օգնական պատմական գիտությունների դոկտոր Ալի Հասանովի հետ։ Ինչպես տեսանք, ադրբեջանցի ինդիմադիրներից մեկը ադրբեջանական մամուլը որակում էր որպես Ալի Հասանովի մամուլ։ Վերջինս կոշտ հայտարարությամբ է հանդես եկել, պնդելով, թե Աթաշին իրենք չեն ուղարկել Իտալիա։ Ադրբեջանի պետությունն ու կառավարությունը նորին չի հասել, որ ոմն Աթա Աբդուլլաևի ուղարկի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջոցառմանն ու նման անմակարդակ դիալոգ կազմակերպի, ասել է Իլհամ Ալիևի օգնականը։ Չնայած դրան, կարծես թե Ադրբեջանում, հատկապես Ալիևյան կլանի ինդիմախոսները չեն կասկածում, թե ով է Աբդուլլաևին գործուղել։ Հավանաբար ադրբեջանի իշխանությունները կգոհացներ, եթե Նիկոլ Փաշինյանը ընդհատեր, դուրս հրավիրեր կամ էլ չպատասխաներ Աթա Աբդուլլաևի հարցապնդումներին, դրանով ադրբեջանական լրատվամիջոցները հնարավորություն կունենային քարոզելու, թե Հայաստանն ու երկրի վարչապետը ոչ ժողովրդավար կեցվածք են որդեգրել և չեն պատասխան նույնիսկ հասարակ ադրբեջանցի լրագրողի հարցին։ Ադրբեջանում ծավալվող յուրաքանչյուր քննարկում պատտվում է Լեռնային Ղարաբաղի շուրջ, ու որպես կանոն ընդդիմադիր հայոց կնեցողները քննադատում են իշխանություններին ոչ բավարար քայլեր անելու համար։ Ադրբեջանական սոցցանցային քննարկումներին հետևելիս նկատելի է, որ հասարակության ու հատկապես երիտասարդության գիտակցության մեջ աստիճանաբար ամրապնդվում է Հայաստանը արևմտյան Ադրբեջան կոչելու նոր հնարավանդույթը։ Հայաստանի Հանրապետությունը արևմտյան Ադրբեջան է կոչվում նաև դիպլոմատական դասագրքերում և հատկապես վերջին 10 տարիների ընթացքում հրատարակվող գրքերում։ Նախճիվանդա, չունի ով ուզինը դեմոկրատ ադլանդրան։ Նոյեմբերի 21-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Սումգայիթ քաղաքի 70-ամյակի նվիրված երկարաշունչ ճառում ադրբեջանցի երիտասարդության համար բացահայտել է երկրի պատմության մութ էջերը, քննադատելով ազգային ճակատին, որ ղեկավարել է ադրբեջանի անկախական շարժումը։ Նա ազգային ճակատին անվանել է իշխանության բռնազավթիչներ ու ծախվածներ, իսկ ազգային ճակատի առաջնորդ ադրբեջանի երկրորդ ու հանգուցյալ նախագահ Աբուլֆազ Էլչիբեյին կոչել է թույլ և անկամ մարդ։ Իլհամ Ալիևը քննադատության թիրախ ընտրել ազգային ճակատին, որովհետև այդ կուսակցությունը Ալի Քերիմլի գլխավորությամբ Իլհամի հիմնական հակառակորդն է։ Ազգային ճակատին հարող Facebook-յան օգտատերերից մի քանիսն այն միտքն է զարգացնում, որ տարածաշրջանային ու աշխարհակաղակական զարգացումները փոքրինչ վախեցրել են ադրբեջանի նախագահին։ Վերջին շրջանում Իլհամ Ալիևը սովորություն է դարձել նաև քաղաքացիների հետ հանդիպումները, այդպես էլ նաև Սումգայիթում, որպես կանոն այդ հանդիպումների ժամանակ մարդիկ փառաբանում են Ալիևին ու նրա գործունեությունը, իսկ Ալիևը համեստորեն ու խոնարհաբար ընդունում գովեստները։ Հայկական ու ադրբեջանական հասարակությունը անակնկալի է բերել երկու երկրների լրագրողների փոխայցը։ ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչին համակարգմամբ և Հայաստանի Արցախի ու Ադրբեջանի համապատասխան գերատեսչությունների մասնակցությամբ նոյեմբերի 17-ից 21-ը երեք լրագրողներ Հայաստանից
Արցախից մեկնել էին Ադրբեջան, երեք լրագրողներ էլ Ադրբեջանից եկել էին Հայաստան ու Արցախ։ Ադրբեջանեին այցելել Մեդիամաքսի խմբագիր Դավիթ Ալավերդյանը, Շանթ հեռուստաընկերության մեկնաբան Արտյոմ Երկանյանը եւ Արցախի հանրային հեռուստաընկերության աշխատակից Էդգար Էլբակյանը։ Սա որոշակի բեկում է 2000-ականներից հետո, բանն այն է, որ 2003-ին Իլհամ Ալիևի իշխանության գալուց հետո լրագրողների փոխայցեր չեն եղել։ Հայաստանը դիվայնացնելու Իլհամ Ալիևյան քաղաքականությունը բացառում էր նման այցերն ու հանդիպումները։ Հատկապես հետաքրքիր է Արցախը ներկայացնող եւ Ադրբեջանի հարցերով մասնագետ Էլգար Էլբակյանի այցը։ Կարծես թե ադրբեջանական կողմը հակվածը սխողել Արցախը ներկայացնող մասնագետի մասնակցությունը ծրագրին։ Ի տարբերություն հայկական մամուլի, ադրբեջանական մեդիայում շատ են ադրբեջանցի լրագրողների հարցազրույցներն ու մեկնաբանությունները։